Գիտենք, որ ծնվել է մոտ 475 թվականին Տարոն գավառի Ներգին գյուղում եւ այդ պատճառով մեր հայ մատենագրության մեջ երբեմն հիշատակվում է Ներգինցի կամ Ներգինացի ձևով։ Զարգացած միջնադար եւ ուշ միջնադար նրա երկերը ավելի տարածվել են օտար միջավայրում, մասնավորապես մուսուլմանական փիլիսոփայական միջավայրում, իրանական, արաբական եւ նաեւ ինչու ոչ բյուզանդական նաեւ փիլիսոփայական միջավայրում, ավելի ուշ նույնիսկ վրացական փիլիսոփայությունը, երբ որ սկսում է 18-րդ դարում ձևավորվել, եւս նրա ձեռագիրը կա եւ դրա համար նա սկսում է այդ միջավայրում նաեւ հիշատակվել իբրեւ փաստորեն Դավիթ հայ, քանի որ վաղ շրջանում հունական աշխարհի հետ են շփումները, հունական ձևով է այդ հիշատակումն արվում, իսկ հետո արդեն ավելի այդպես սիստեմատիկ է դառնում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։